Միշտ վազել եմ երջանկության հետևից, բայց երբեք երջանիկ չեմ եղել։ Ժպիտս խնամքով թաքցրել է հոգուս ցավն ու տառապանքը, մարմինս ամուր սեղմել ու չի թողել, որ կիսամեր հոգիս գնա այնտեղ, որտեղից դառը ճակատագրով իջել է տառապելու մի ամբողջ հավիտենություն։ Շատերն են այմ անօգտվածող աչքերիս ու սրտանց նախանձում, չհասկանալով, որ դառնության բաժակն ըմբել եմ մինչև վերջին կաթիլը։ Աստված, տեսնելով հոգուս ցավը, ինքն էլ է մոլորվել, փորձել է կյանք տալ ու ապրեցնել, բայց արդեն հոգնել եմ, թևեր եմ ուզում, որ վերս լանամ, շատ վեր, թրչել եմ ուզում, կամու հետ կորչել, անեանալ։ Դե ասեք, արդյոք երջանիկ եմ, կա մեկը, որ շարունակում է նախանձել, մի դառնացեք, կյանքը ցավ ու տառապանք է, ամեն դեպքում փորձեք շպտալ, չչարանալ, զայրացեք, բայց մի արհամարեք, ձեր նմանին ոտնակող մի արեք, թող տրտմությունը հավիտենություն չտևի, կյանքն ընդամենը միակ ընթարթ է, եթե ուշադիր նայեք, գոյություն էլ չունի, հեքիաթ է, տես, մինչ այս տողերը լսում եք, հազարավորները գնացին, էլ չկա։ Մենք էլ ենք հրեշտակների հետ թրչելու, մի օր գնալու ենք, արդեն ճամփա ենք ընկել։